Բարև ձեզ։ Մեդիա կենտրոնի արժեքավոր հարցազրույց շարքի հյուրը այսօր Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցն է։ Բարև ձեզ, պարոն Սաքունց, շնորհակալ եմ մեդիա կենտրոնի հրավերն ընդունելու համար։ Պարոն Սաքունց, քաղաքական մշակույթը հիմնված է համոզմունքների, սիմվոլների, արժեքային համակարգի վրա։ Հաշվի առնելով այս ամենը, այն ինչ տեղի է ունենում այսօր քաղաքական գործընթացներում, արդյոք կարելի համարել քաղաքական մշակույթի հետևանք և ինչ արժեքային համակարգ է, ինչ արժեքներ են կրում այսօր խորհրդանական ընդդիմության ներկայացուցիչները և ինչ արժեքներ է կրում այսօր իշխանությունը։ Բնականաբար դա միայն այսօրվա իրավիճակի, ես նկատեմ մշակույթի, այսօրվա տիրող մշակույթի հետևանք չէ, դա ամբողջ անկախության ժամանակահատվածում, այսպես ասեմ, չէ ձևավորված մշակույթի դրսևորումներ են և ես առումով չէի ուզենա, որ մենք տարանջատենք ընդդիմություն, իշխանություն, այսօրվա այդ համատեքստում, որովհետև կապ չունի դա, թե այսօր ով է ընդդիմությունը կամ ով է իշխանությունը, որովհետև եթե մենք խոսում ենք քաղաքական մշակույթի մասին, ապա երևի թե պետք է ամբողջության մեջ դիտարկենք։ Եվ այդ քաղաքական մշակույթը չպետք է դիտարկել որպես միայն քաղաքական կուսակցությունների ուրեմն տիրույթում և նրանց մենաշնորը չէ հանդես գալու կամ ներկայացնելու քաղաքական մշակույթը Հայաստանում։ Մեծ առումով, եթե նայենք, ապա պետք է արձանագրել, որ անկախության ձեռբերումից հետո Հայաստանում ցավոք սրտի մենք չձևավորեցինք քաղաքական միտք հասկացողությունը, քաղաքական վերլուծությունը որպես մեթոդ, որը ոչ թե կարձականքի առանձին իրադարձություններին և ըստեղության մեր քաղաքական միտքը սահմանափակվել է միայն այդ արձագանքումներով, այլ երևի հղումանեմ Թումանյանի այն մտքին, որ մի հանդարտ հայացքով նայել երևույթներին, ոչ թե չլինել երևույթների մասը, այլ լինելով այդ երևույթների մասնակիցը կամ այդ երևույթների անմիջական ուրեմն կրողը ազդեցության առումով, այլ փորձել այդ էմոցիոնալ կապը հաղթահարելով երևույթները դիտարկել, որ ժամանակային ավելի շատ մեծ տիրույթում, որովհետև եթե մենք նայենք, ապա մեր մոտ նույնիսկ քաղաքական մտքի կրողները ելնելով քաղաքական կոնյուկտուրայից փոխել են իրենց դիրքորոշումները, սա մտքի բացակայության վկայությունն է, որովհետև երբ որ դու քաղաքական նկատառումներից ելնելով կամ նպատակահարմարությունից ելնելով ես քո դիրքորոշումները ներկայացնում հանդես գալու որպես քաղաքական մտքի կրողը, ապա այդտեղ միտքը վերանում է, որովհետև միտքը շատ ավելի ընդհանրական է, միտքը շատ ավելի ամբողջական է, ժամանակի սահմաններից ուրեմն շատ ավելի լայն սահմաններ ունի, քան ասենք թե ինչ-որ քաղաքական կոնկրետ իրավիճակները։ Ես ինչու համար եմ միտք ասացը, քաղաքական միտք ասացը այդպես շեշտում, որովհետև մշակույթի հիմքում դա ամփոփումն է, քաղաքական մտքի ամփոփումն է, որը ազդեցություն է ունենում, որը ձևավորում է այդ մշակույթ ասացը։ Եվ այս տեսակետից ցավոք սրտի այս 30 տարիների ընթացքում մեր մոտ ավելի շատ կուսակցական միտքը, կարելի ասել, եթե թույլ կարելի այդպես ասել, որը նպատակ է հետապնդել սպասարկելու կուսակցական շահը, դրանով է սահմանափակվել քաղաքական միտք և քաղաքական մշակույթ ասվածը և այս ֆրագմենտացվածությունը, այս տարանջատվածությունը, դա այն է, որը բնորոշում է այսօրվա քաղաքական մշակույթ ասվածին,
Եվ սրա ակունքները իհարկե գալիս են մինչ անկախության ժամանակահատվածը, ես կհիշեցնեմ ձեզ, եւ պետք է հիշեցնեմ, այսպես կոչված բոլշևիզմ, մենշևիզմ, տրոցկիզմ, չգիտեմ, կապիտալիզմ, սոցիալիզմ, հա, այս գաղափարական հակամարտության, այս դրոշմը, այս մտածելակերպը, մեթոդը երևույթները ընկալելու, մնաց չհաղթահարված նաև ցավոք սրտի անկախության ժամանակահատվածում, եւ այդ պատճառով այդ բևեռացվածությունը, պրոբլեմը բևեռացվածության մեջ չէ, այլ բևեռացվածության հակամարտային, հա, հակամարտության ոճը ժխտելու, հա, փոխադարձ ոճը, քննադատություն հանուն ոչնչացման եւ ոչ թե քննադատություն հանուն ստեղծելու, այդ ոճը անունները փոխվեցին, իմ նշած, հա, բոլշևիզմ, մենշևիզմ կամ բանը, դասակարգային այսպես կոչված այդ հակամարտության անվանումները փոխվեցին, բայց բովանդակությունը եւ էությունը մնաց, եւ դա տեսնում ենք, որ ինքը շարունակում է դրսևորվել, եւ այս առումով քաղաքական մշակույթը ցավոք սրտի չձևավորվեց այն իմաստով, որ ինքը ոչ թե կարողացավ ամփոփի փորձը, որը պետք է ամփոփի, եւ նաեւ որոշակի եզրահանգումների տեսքով ներկայացնի, թե որոնք են ոչ թե չարի ու բարու, այլ որոնք են այն հիմնարար արժեքները, որի հիման վրա պետք է պետությունը, հասարակությունը գոյատևի։ Գիտեք, մենք շատ դեպքերում հղում ենք անում տեքստերի, ցիտում ենք տեքստերը, մարդու իրավունքներ, ժողովրդավարություն, հակաժողովրդավարություն եւ այլն, բայց բովանդակային առումով չենք բացել։ Եվ եթե բովանդական լիներ, ապա նախկին ժողովրդավարները չէին դառնա ավտորիտարներ, նախկին ավտորիտարները չէին փորձել հանդես գալ այսպես կոչված ժողովրդավարներ։ Ես հենց դա էի ուզում հարցնել, տեսեք, ամեն դեպքում, երբ 2018-ի հեղափոխությունը տեղի ունեցավ, տպավորություն էր, որ քաղաքական նոր մշակույթ է ու ժողովրդավարացման միտումներ կան։ Սա հաշվի առնելով, ի՞նչ տեղի ունեցավ 2018-ից հետո։ Մենք կարող ենք ասել, որ այդուհանդերձ քաղաքական մշակույթ նոր եղավ, բայց դա կարելի է բաժանել հեղափոխությունից հետո եւ պատերազմից հետո։ Նախ ասեմ, որ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը ինքը ավելի շատ հանդես եկավ որպես ավտորիտար միակուսակցական կառավարման այդ համակարգը մերժելու իմաստով, բայց ինքը չէր կարող տալ նոր քաղաքական, հա, մշակույթի հիմքը, որտեղ նույնպես է բերկնում, մենք դրա հնարավորությունները չենք ունեցել։ Ես դա համար չեմ ուզում տարանջատել 1991-ից ուրեմն մինչև 2018 թվականը, թե ով է, ինչ քաղաքական ուժեր են գտնվել։ Դա այն նույնն է, ոնց որ ամբողջ խորհրդային միության ժամանակահատվածում, բացի մի գաղափարախոսությունից, հա, այլ գաղափարախոսություն ուղղակի զարգանալու հնարավորություն չունեին, որտեղ հետապնդվում էին։ Այսինքն այդ բազմակարծության մշակույթը, հղում անեմ ուրեմն Վոլտերի վերագրվող հայտնի մտքին, որ պարոն համաձայն չեմ ձեր մտքի հետ, ձեր կարծիքի հետ, բայց կյանքս կզոհեմ հանուն այն բանի, որ հնարավորություն ունենա արտահայտելու ձեր կարծիքը։ Սա էր ժողովրդավարական մշակույթի արժեքներից մեկը, հիմքը, որը իհարկե տևեց առնվազն 200 տարի, մինչև իրողություն դարձավ նույն Ֆրանսիայում։ Սա ինչի՞ է այս մասում, որտեղ շատերը հիմա փորձում են ասել, որ այ ի՞նչ հեղափոխություն,
ընդհանրին եղել է իշխանապահություն, բայց խնդիրը կանենանում, ես դա մշտապես եմ պնդում, որ եղել է ֆրանսիական հեղափոխությունը։ Ճիշտ է, մի քանի տարի հետո Բոնապարտը եկավ իշխանության և ըստ դրա պետք է նույն տրամաբանությամբ ասել, որ չի եղել ֆրանսիական հեղափոխությունը, բայց ֆրանսիական հեղափոխությունը դա մի քայլ էր, որը ամրագրվեց հանրային մտքում փոփոխությունը, որը դրսևորվեց մերժելով, հա, այդ կայսերական, հա, Լյուդովիկոսների այդ դինաստիայի, ուրեմն, հարատևությունը, բայց ինքը դեռևս չդարձավ, չէր կարող դառնալ շատ կարճ ժամանակում կենցաղային մշակույթ, ես պատահական չեմ ասում, հա, որովհետև քաղաքական մշակույթի կարևոր դրսևորումներից մեկը, որ կենցաղային հարաբերություններում, միջանձնային հարաբերություններում, հասարակական հարաբերություններում այդ բազմակարծությունը դառնա որպես ապրելակերպ։ Մենք բազմակարծությունը որպես ապրելակերպ, դա նույնիսկ ուրեմն չկարողացանք մինչև վերջ ձևավորել, բայց Թավշյա հեղափոխությունը սկիզբ դրեց։ Սկիզբ դրեց և հիմա, իհարկե, այս ընթացքում, 4 տարվա ընթացքում բավական շատ լուրջ տեկտոնիկ փոփոխություններ եղան, դա օբյեկտիվ և սուբյեկտիվ։ Օբյեկտիվը, այսինքն, կարող ենք ասել, ասենք նույն կորոնավիրուսը բավական լուրջ մարտահրավեր էր, ցավոք սրտի պատմության մեջ այդ համավարակների դերը, ուրեմն, զարգացումների վրա քիչ է ուսումնասիրված, ասենք թե ժամտախտի համավարակը ինչպիսի ազդեցություն է ունեցել եվրոպական քաղաքակրթության, հա, վիճակի վրա, ամենաքիչ ուսումնասիրված թեմաներից մեկն է, բացի այն, որ մեծ թվով, հա, մարդիկ են մահացել։ Այս կորոնավիրուսը ինքը բավական լուրջ մարտահրավեր հանդիսացավ ոչ միայն Հայաստանի, այլ ընդհանրապես համաշխարհային, ուրեմն, քաղաքակրթության վրա, և մենք նույնիսկ դրա հաղթահարման տեխնիկական միջոցներից բացի գաղափարական, հա, ուրեմն, մոտեցումների առումով լուրջ փորձություններ մինչ այդ արժեքների առումով։ Հայաստանի պարագայում դա ունեցավ նաև հանձինս այս պատերազմի շատ լուրջ, ուրեմն, մարտահրավեր, ինչի համար, որովհետև ըստ էության պատերազմում պարտվեց այն մոտեցումը, որը տիրապետում էր առնվազն 20 տարի Հայաստանի Հանրապետությունում և որը չհաղթահարվեց 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո, ինքը մնաց որպես այդպիսին մոտեցումը, հա, այսպես կոչված ստատուս քվո պաշտպանությունը որպես միջոց, որպես մոտեցում։ Այն դեպքում, երբ որ ընդհանրապես ստատուս քվոն ինքը քաղաքական մշակույթի որևէ արժեքի մեջ չի մտնում, սկզբունքի մեջ չի կարող մտնել, դա ընդհանրապես իրավիճակային ինչ-որ իրավիճակը բնութագրող կարող ալինել ինչ-որ ժամանակահատված, բայց կյանքը զարգանում է, փոփոխվում է, և մենք քաղաքական միտքը համապատասխան այդ փոփոխություններին, հա, չկարողացավ ոչ միայն արձագանքել, այլ նաև համարժեք, ուրեմն, մոտեցումներ մշակի։ Գիտեք, ստատուս քվոյի տիպիկ օրինակ է, մենք մաս ենք կազմել մի ինչ-որ պրոցեսի, որի վերլուծությունը, որի գնահատումը, որին անդրադարձը պետք է լիներ մեր նոր քաղաքական մշակույթի զարգացման հիմքը, բայց ցավոք սրտի մենք ունեցանք այն իրավիճակը, երբ որ շատ կարճ ժամանակ անց, ես նկատում եմ 91-94 թվական, նույնիսկ պատերազմի թեժ ժամանակահատվածում, քաղաքական խմորումներ, մտքի, հա, տարբեր, շատ ավելի ակտիվ էր, քան թե հետպատերազմյան ժամանակահատվածում, որովհետև ստատուս քվոն ոչ միայն Ղարաբաղյան հակամարտության ճակատում, հա, ուրեմն, ձևավորվեց, այլ նաև ստատուս քվո ձևավորումն էր հանրապետության ներսում, մեր պետության ներսում, երբ որ մի կուսակցությունը ըստ էության վերականգնեց միակուսակցական կառավարման այդ մեթոդը, հիշում եք այդ ժամանակահատվածը, որտեղ ցանկացած որևէ այլ քաղաքական մոտեցում այլևս տեղ չուներ, հա, և բազմակարծություն և բազմազանություն ընդհանրապես մերժվում էր, և դրա հիմքերն էլ կային, ինչ տարբերություն
Ես հիմա ուզում եմ քաղաքական մշակույթի զարգացման կարևոր գործոններից։ Ինչ ես մեկը նշեցի միակուսակցական կառավարման համակարգը, չէ՞, որը մերժում է ցանկացած այլ բազմակարծություն, Կոմկուս թե ՀՀԿ եւ իր արբանյակները, հա, այսպես կոչված։ Եթե նայենք այն երկրներին, որտեղ քաղաքական մշակույթը զարգացել է, եղել է քաղաքական մտքի կամ ընդհանրապես մտքի զարգացման անկախ հնարավորություններ։ Եվ սա հիմքում սեփականության ինստիտուտի դերն է։ Եթե Կոմկուսի ժամանակ, սովետականության ժամանակ ամբողջը մի պետական սեփականություն էր գերակշիռ մասը, որը համապետական սեփականություն ասելով դե ֆակտո եւ դե յուրե դրա սեփականատերը Կոմկուսներ, ապա Հայաստանի 20 տարվա, այդ 30 տարվա, 20 տարվա ընթացքում բացառությամբ առաջի ժամանակ արտված մի փոքր մասնավոր սեփականություն եղավ, դե ֆակտո Հայաստանում ամբողջ պետական սեփականության իրական տերը հանդիսացավ այդ մի կուսակցությունը, որը ինչպես ցանկանում էր, այնպես էլ տնորինում էր, չէ՞, այդ թվում նաև մասնավոր սեփականություն, հիշենք, ուրեմն Բյուզանդի, Հյուսային Պողոտայի, Թեղուտի, հա, գյուղասեն մասնավոր սեփականության ինստիտուտը քաղաքացիների անկախության կարևոր երաշխիքներից մեկն է։ Աշխատանքային իրավունքը քաղաքացիների սեփականության, այսինքն աշխատուժի սեփականության իրավունքներից մեկն է։ Եվ դրա հիման վրա, երբ որ դու չունես սեփականության պաշտպանության իրավունք եւ պաշտպանված չէ, ապա քաղաքական մտքի զարգացմանը նպաստող հնարավորությունները, հա, սակավանում են, հա, եւ այդտեղ հետապնդումները այլ ցանկացած մտքի, բացի այն մտքից, որը սպասարկի այդ մենատիրությունը, մոնոպոլիան, մերժվում են։ Սա իմ կարծիքով հիմնական բաներից մեկն է, եւ դրա համար ովքեր են ամենաակտիվը, երիտասարդությունը, որոնք չեն ընդգրկված, հա, կենսապահովման եւ այդ աշխատանքային այն ստրկական հարաբերությունների մեջ, հա, որում գտնում է բնակության մեծ մասը։ Սա կարևոր ուրեմն խնդիրներից մեկն է։ Այսինքն մոնոպոլիան չի կարող խթանել ուրեմն քաղաքական մշակույթի բազմազանությունը եւ հետեւաբար մտքի զարգացումը։ Դրա համար Արևմուտքը, որին այդքան շատ չեն սիրում, ինքը կարողացավ ավելի շատ դասեր քաղել իր պատմությունից, այդ է մյուսը կարևոր հատկությունը, եւ հաղթահարեց մոնոպոլիաների, հա, տիրապետությունը։ Դրա համար ցանկացած պետությունում, զարգացած ժողովրդավարական պետությունում տնտեսության մեջ գերակշիռ մասը կազմում են ոչ թե մոնոպոլիաները, այլ միջին եւ փոքր բիզնես ասվածը, որը քաղաքացիական հասարակության եւ քաղաքականության մտքի երաշխիքներից մեկն է, հա, այդ միջին խավը կազմում է հանրության եւ պետության, տնտեսության, ուրեմն թե բնակության առումով, թե տնտեսության մեջ մասնակցության առումով 90% առնվազն։ Մենք ըստ էության անկախության ժամանակահատվածում մնացինք այս կոմբանը, ուրեմն մոնոպոլիստ, քաղաքական մոնոպոլիզմի ճիրաններում, որի հիմքը այդ պետական սեփականության տիրապետումն էր այլ ձևակերպումներով։ Եվ պատահական չէ, որ 20 տարվա ընթացքում, եւ դա փաստ է, հանրապետական կուսակցությունը ունեցավ որպես կուսակցական սեփականություն ամենահարուստ կուսակցությունը, լինելով իշխանության մեջ։ Երբ որ սա մասին որպես փաստ խոսում ենք, դա չպետք է սահմանափակվել միայն զուտ փաստի արձանագրմամբ, այլ դրա բովանդակային նշանակությունը ռեսուրսների առումով, հա, ունի ազդեցություն քաղաքական նաև մտքի զարգացման հնարավորություն եւ քաղաքական մշակույթի վրա։ Դա տոտալ հսկողություն է նաև կրթական համակարգում։ Այսինքն մտքի ազատությունը որտեղ է զարգանում, գիտական եւ կրթական համակարգում։ Իսկ երբ որ դա այդ ամինչը վերցրում է քաղաքական մեկ կուսակցական ուժի, հա, հերիասկողության ներքո, բնականաբար այնտեղ ակադեմիական կամ մտքի ազատության մասի խոսելը դառնում է ավելորդ։ Եվ այս ամեն ինչը հաղթարվեց արդյոք 2018 թվականից հետո։ Ոչ։ Ինչու՞, որովհետև ի վերջո 2018-ը շատ լավ հնարավորություն էր ձեր նշած այդ գործոնները չեզոքացնելու համար։ Ի վերջո եկեք մի կարևոր հանգամանք էլ արձանագրենք քաղաքական մշակույթի ձևավորման տեսակետից։
որ թավշա հեղափոխությունը կամ ավելի ճիշտ թավշա հեղափոխությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ընդհատեցին, կասեցրեցին անպատժելությունը որպես կառավարման ոչ հնարավորություն տալով, որպեսզի ձևավորվի այնպիսի մի իշխանություն, որը հանձնարարություն կվերցնի հաղթահարելու անպատժելիությունը որպես երևույթ, որի հետևանքով սոցիալական անարդարությունների մի ամբողջ փունջ էր առաջացել շարունակաբար, հա, այսինքն սա ինչու համար եմ անդրադառնում, որովհետև ժողովրդավարական պետությունների, որտեղ քաղաքական միտքը հենց հնարավոր է զարգանալ, չէ, իմ նշած օրինակ այդ իրավունքների մասով նշեցի, խնդիրը նրանում չէ, որ խախտվում են այդ իրավունքները, այդ երկրներում են խախտում, բայց այդ երկրներում ժամանակի ընթացքում ձևավորեցին մեխանիզմներ, ձևավորեցին, եւ դա մշակույթի ուրեմն արդյունքն է, քաղաքական մտքի, քաղաքական մշակույթի արդյունքը, ձևավորեցին մեխանիզմներ, որպեսզի խախտումները չունենան շարունակական բնույթ եւ չմնան անպատժելի։ Օրինակ դրա մի մեխանիզմ է ընտրությունների միջոցով իշխանությունների փոփոխությունը կամ ձևավորումը։ Այնպես չէ, որ հարթ է եղել։ Ընդդեմ են ընտրությունները խախտվել եւ այլն, եւ հասկացել են մի բան, որ քաղաքացիների ազատ կամքի արտահայտման հիման վրա ընտրությամբ ձևավորված իշխանությունը դա անպատժելության հաղթահարման կարևոր գրավականներից մեկն է, բայց ոչ միակը։ Շատ կարևոր է, որ ընտրությունից հետո իշխանությունները, հա, կարողանան եւ պետք է լինեն, եւ դրա համար մեխանիզմներ են ստեղծել, լինեն հաշվետու, լինեն թափանցիկ։ Հայաստանում իմ համոզմամբ, այ դա համար ես չեմ ուզում տարանջատեմ անվանումներով, չհաղթարված խնդիր է մնում անպատժելիության չհաղթահարումը։ Տեսեք, պարոն Սակունց, դա ինչի հետևանք է, որովհետև Թավշյա հեղափոխությունից անմիջապես հետո, երբ խոսում եք հաշվետվողականությունից, հա, կարծեք թե նոր մշակույթ էր փորձում ձևավորվել հաշվետվողականության, թափանցիկ գործընթացի, միջդեռ այս վերջին արդեն 1 տարվա ընթացքում ենք տեսնում նույնիսկ կառավարության նիստերն են, հա, նիստերում շատ են չզեկուցվող հարցերը, այլևս մենք չենք տեսնում վարչապետի ասուլիսները, չենք տեսնում նրա լայվերը, սա ինչի հետևանք է։ Շատ ճիշտ, եթե պարոն Սուղակի ասեմ, դա սահմանադրության հետևանք է։ Սահմանադրությունը հանդիսանում է տվյալ պետությունում քաղաքական մշակույթի վերարտադրությունը կամ քաղաքական մտքի արդյունքն է հանդիսանում, որ պետությունում ընդունում են սահմանադրություն եւ ինչպիսի սահմանադրություն։ Այս հարցին նախարարչերտին, որ սահմանադրությունն է պետք, ոչ թե որը գալիս է փոխարինելու իմպերատորի կամքին, չէ՞, մագնակարտան առաջինը Մեծ Բրիտանիայում ընդունվեց դեռևս 13-րդ դարում, հա, ինչու՞, սահմանափակելու թագավորի բացազատ միապետական իշխանությունը իրավունքների խարտիա, որով սահմանվեց, որ նրա իշխանությունը, բացազատ իշխանությունը պետք է սահմանափակ լինի։ Ինքը չտարածվեց ամբողջ հանրության վրա, դա հետո զարգացումներ էր, հա, արդյունքում եղավ, բայց միտքը ձևակերպվեց ելնելով իհարկե այն տեսակետից, որ պետք չի կարող այլևս արդարացված լինել, չի կարող այլևս համապատասխանել կենսական կարիքներին տվյալ երկրի բնակիչների, բացարձակ միապետության ուրեմն ինստիտուտը։ Մեր սահմանադրության հետևանքն է այսօրվա գործող, որը ընդունվեց կամ պարտադրվեց ավելի ճիշտ 2015 թվականին, որը մի հակուսակցական կառավարման սահմանադրություն։ Մենք ունեցել ենք սուպեր նախագահականից սուպեր վարչապետական, այդ որ ասում են ձևակերպում, բայց բովանդակության մոնոպոլ իշխանության
երաշխավորող սահմանադրություն, Թավշյա հեղափոխությունից հետո այս համակարգը չփոխվեց, դրա համար դա կոչվում է ինստիտուցիոնալացում, ժողովրդավարությունը չի կարող հաշվետու թափանցիկ կառավարումը չի կարող երաշխավորված լինել անձանց բարեհաճությամբ կամ անձնական հատկանիշների վրա, որովհետև, եւ դա հասկացել են շատ երկրներ, դրա համար են ընդունել սահմանադրություններ, դրա համար է զարգացել իշխանության տանաջատման եւ փոխսսման սկզբունքը Մոնտեսկյուի, հա, առաջին գաղափարներով Հոբսը, որը դրեց, որ իմպերատորը եւ կրոնը, հա, եկեղեցին պետք է տարանջատ լինեն։ Ֆրանսական հեղափոխությունից պետության եւ եկեղեցու տարանջատումը, չէ՞, որովհետեւ եկեղեցին սերտաճած էր քաղաքական իշխանության հետ, ավելի նույնիսկ քաղաքական այնպիսի իշխանություն ուներ, որ բոլորն էին ենթարկվում։ Եվ դա մոնոպոլիա էր խղճի համոզմունքների։ Պրոտեստանտիզմը, բողոքականությունը առաջի քայլերից մեկը եղավ, տարբեր դրսևորումներ են եղել։ Անցել են բազմաթիվ ուրեմն արհավիքներով, չէ՞, կոտորածներով, պատերազմներով, կրոնական տարբեր։ Մենք առնվազն պետք է ունենանք պատշաճ կարողություն սովորելու, ի դեպ ասեմ, այս սովորելու խնդիրը մեջ թե սերտելն է, ընթերցելն է, այլ բովանդակային սովորելու մասին է խոսքը, փորձի, մարդկության, հա, լավագույն փորձի, մեր մոտ ժամանակահատվածը գնահատելու եւ հասկանալու, թե ինչու մեջ կայանում պրոբլեմների պրոբլեմը։ Այս ամինչը Թավշյա հեղափոխությունից հետո թվում էր, թե պետք է այսպես բուրըն, հա, զարգացում ապրի, բայց մենք մնացինք այդ սահմանադրության որպես մոնոպոլ, միապետական կառավարման քաղաքական մշակույթ, եթե այդպես կարելի է կարելի է օգտագործել այդ հասկացողությունը, դրա ճիրաններում եւ դրա համար էլ անձնական հատկությունները, որոնք կարող են փոխվել իրադարձությունների արդյունքում, չունեցան իրենց հակակշիռը հանցինս ինստիտուցիոնալ մեխանիզմների, որտեղ ինստիտուտները նաև իրենք են վարկագիծի վրա ազդում։ Չէ, այսինքն եթե դու ունես մի ապետական կառավարման սկզբունք, ինքը բոլորին բոլորի վարկագիծը ժամանակի ընթացքում սովորացնում է, որպեսզի այդ պայմաններում, այդ կառավարման պայմաններում լինի, չէ՞, բայց որը ձախողվել է պատմության փորձով։ Հիմա մենք խորհրդային միությունը, որը մեր աչքի առաջ փլուզվեց, մի ապակուսակցական, դա վերարտադրեցինք մեր այսպես կոչված իբր անկախ, հա, պետության հողի վրա, այո, դե յուրե անկախ ենք, բայց բովանդակային առումով դեռևս մնացինք այդ մի ապակուսակցական կառավարման մեջ, եւ ցավոք սրտի այս խնդիրը չգիտակցվեց Թավշյա հեղափոխությունից հետո։ Հակառակ դեպքում առաջին քայլերից մեկը պետք է լիներ սահմանադրության փոփոխությունը, որպեսզի նա երաշխավորի այնպիսի ինստիտուտներ, որ սուբյեկտիվ գործոնները որոշիչ ազդեցություն չունենան կառավարության վարկագծի վրա։ Մեր մոտ Թավշյա հեղափոխությունից հետո առաջին խնդիրներից մեկը, որ մենք բարձրացրել ենք, դա հենց սահմանադրության փոփոխությունն էր։ Առաջին կարևոր խնդիրներից մեկը դա անցումային արդարադատությունն ասածը, որը էլի քաղաքական մշակույթի անկյունաքարից մեկը պետք է լինի, այսինքն մենք ոչ միայն պետք է մերժենք ավտոիտարիզմը, այլ դրա փոխային ինչ ենք ստեղծում, հոնոր ավտոիտարիզմ չի լինելու, եւ դրա համար երբ որ նման փոփոխությունների մեկնարկը զարգացումները հայտ ուղղությամբ չեն գնում, մերժվածների համար ստեղծում է պարարտող մանիպուլացնելու, եւ սա քաղաքական մտքի զարգացում է, իհարկե, ոչ, դա քաղաքական մտքի բացակայության հետևանքով է, որ սահմանադրության փոփոխությունը չգիտակցվեց, քաղաքական մտքի բացակայության եւ մշակույթի հետևանքով, որ չհասկացվեց եւ չգիտակցվեց անցումային, ուրեմն, արդարադատության նշանակությունը, դրա ազդեցությունը, չփոխվեցին խաղի կանոնները։ Հիմա այդ ամենը հաշվի առնելով, երբ ամեն ինչ մնաց նույնը, հա, ու չեղավ այդ գիտակցումը, քաղաքական մշակույթը այսօր Հայաստանում ինչ մակարդակում է։ Խմորումների մեջ է։ Ֆրանսիական հեղափոխությունից հետո, երբ որ չկարողացան ինստիտուցիոնալ այդ փոփոխությունը կատարել, միջազգային ֆրանսիական հեղափոխության գյուտերից մեկը գիլոտինն էր, որը օգտագործեց մահապատիժների իրականացման, հա, այսինքն ժամանակ կայսրն էր որոշում, հիմա այլ գործիքը
նույնը մնաց ըստ էության, չէ՞, մահապատժի բան։ Դրա հետևանքով եկավ նոր արդեն բոնապարտիզմը, չէ՞, որպես արձագանք։ Հիմա փորձ են անում այդ ռևանշիզմը, փորձ են ուրեմն վերադառնալ, վերցնել, ընդհանրապես, բայց պատմությունը այդպեսի զուգահեռներ չի ընդունում, որովհետև իրավիճակները խիստ տարբեր են, մենք 18-րդ դարի վերջում չենք ոչ էլ 19-րդ դարի սկզբներում տեղեկատվական, գլոբալ հարաբերությունները եւ այլն հոսքերը, գիտելիքը ինչքան էլ ուզում էր սահմանափակվի, բայց տեղեկատվության միջոցով նաև նոր գիտելիքների, հա, մատչելիությունը, դրանք էական նշանակություն ունենում են։ Իմ համոզմամբ ուշացած, որտեղ նույնիսկ կրկնեմ, նաև կային օբյեկտիվ, բայց դա արդարացում չի, որովհետև 18-ից մինչև 20 թվականի ուրեմն սեպտեմբերը առնվազն բավական ժամանակ էր, որպեսզի արմատական պրոցեսներ սկսվեին, հա, ինստիտուցիոնալ փոփոխությունների առումով, որը մենք չտեսանք։ Հիմա փորձարվում սահմանադրական փոփոխություններ, դեռևս հայտնի չէ անցումային արդարադատության, նույն փաստահավաք հանձնաժողով ասածը, դա ոչ թե զուտ ինչ-որ տերմին է, որը մտցվել է, ասենք, դատաիրավական բարեփոխումների ռազմավարության մեջ, դրա նշանակությունը մինչև հիմա չի հասկացվում, որ պուտինիզմի վերարտադրությունը Ռուսաստանում, այսինքն միապետական կառավարման վերարտադրությունը հետևանք էր այն, որ սովետական կառավարման ժամանակ կոմունիստական կառավարմանը չտարվեց քաղաքական գնահատական։ Եվ չի հասկացվում, որ առանց Նյուրնբերգյան դատավարության հնարավոր չէ, որ Գերմանիայում ժողովրդավարությունը զարգանա։ Չի հասկացվում, որ ենթադրենք նույն, ասենք թե նույն Չիլիում, հա, որի մասին խոսում են, որ Պինոչետի կառավարման տարիների դատապարտումը, ուրեմն դատական առնվազն, առանց դրա հնարավոր չէ, որ ինչ-որ զարգացումներ լինեն, հա։ Այսինքն մենք չհասկացանք մի բան, որ 1991 թվականին անկախության ժամանակ չտալով քաղաքական գնահատական կոմունիստական կառավարմանը Հայաստանի կոնտեքստում, դա առանց այդ գնահատականի կարճատև ժողովրդավարական այս ժամանակահատվածը շատ շուտ վերափոխվեց միապուսակցական կառավարման, հանձինս պետական հեղաշրջումից հետո ստեղծված իր, ուրեմն, որտեղ չինստիտուցիոնալացվեց, մենք չունեցանք իշխանության տարանջատման եւ փոխզսման սկզբունքի որպես քաղաքական մշակույթի գիտելիքի, հա, հիման վրա մոտեցման, հիման վրա սահմանադրություն, չունեցանք դա։ Եվ հիմա էլ 18 թվականին արդեն այս անգամ ոչ թե անկախության շարժում էր, ուրեմն, պետությունից, այլ ինքնուրույնության, քաղաքացիական գիտակցության, ուրեմն, դրսևորում էր, որի ակնկալիքը ունենալ այնպիսի ինստիտուցիոնալացման գործընթացներ, որը կհերաշխավորի այլևս ավտոիտար կառավարման մերժումը և ժողովրդավարական հաշվետու թափանցիկ կառավարման որպես քաղաքական նոր մշակույթի, հա, դրսևորում, դա իր ակնկալիքը, եւ հիմա ուշացումով ինչ որ քայլեր կատարում են։ Իմ համոզմամբ այս ընդդիմության այս ընդվզումը, այս ռևանշիստական բանը այնուամենայնիվ միջևերջ չգիտակցվում, թե ինչի հետևանքով էր։ Առանձին գնահատականների մասին չխոսքը, խոսքը վերաբերում քաղաքական մտքի եւ մշակույթի մակարդակում, որը ցավոք սրտի բաց է մնացել, որտեղ բոլորը զբաղվում են զուտ արձագանքային անդրադարձերով, բայց որպես երևույթ, հա, այդ, գիտեք, պատմությունը ունի նաև այսպիսի մի պարզունակացնեմ բանը, մեխանիզմ, դա կոչվում է ճոճանակի մեխանիզմը, երբ որ ինքը տատանվում է մի ծայրահեղ կետից, հա, մյուս ծայրահեղ կետը, և այս տատանումները ուղեկցել են, այսինքն մի ծայրահեղ վիճակից մեկ այլ ծայրահեղ, և այս ժամանակահատվածը, երբ որ ճոճանակի այդ տատանման ժամանակահատվածը ժամանակի ընթացքում շատ մեծ ա եղել, դրա համար միանցումից մյուսը դրսևորվել առանձին ընդվզումներով,
բռնկումներով, հեղափոխություններով, ինչի համար, որտեղ այս մի ծայրահեղ վիճակը չի համապատասխանել արդարության սկզբունքներին։ Ժամանակի ընթացքում, երբ որ այս ճոճանակի ուրեմն տատանումները, հա, եւ շեղումները փոքրացել են հավասարակության վիճակում, դա եղել են արդեն անցավ։ Դա կոչվում է ընտրությունների միջոցով արդեն իշխանությունների փոփոխ, որտեղ ժամանակները, ասենք 4 տարի ժամկետը կամ 5 տարի ժամկետը ընտրությունից ընտրության ժամանակը, դա այն ժամանակակարգն է, որի ընթացքում դու կարողանում ես փոփոխություններ կատարես։ Հիմա մեր մոտ հեղափոխություն թվում էր, թե պետք է տա եւ տվել է, եւ հիմա ամեն ձևով կարծես թե այդ տրամաբանական զարգացումը փորձում են կասեցնել, որտեղ շատ լավ հասկանալի է, թե դա ինչ է, ինչ ազդեցություն է ունենալու։ Ըստ այդմ կարող ենք ասել, որ քանի որ խոսում ենք արժեքային համակարգերից, կարող ենք ասել, որ ընդդիմության եւ իշխանության արժե համակարգերը այսօր հակադրված են իսկապես։ Ես չէի ասի, որովհետեւ իշխանությունը գտնվում է ընդդիմության արժե համակարգի հիման վրա ստեղծված սահմանադրական կառավարման մեջ։ Ուհ։ Եվ որը իր ազդեցությունն է ունենում իշխանության վարկածի վրա։ Եթե չի ուզում նմանվի, պետք է փոխի այդ խաղի կանոնները, ոչ թե անձնական մոտեցումների մասին ախոսքը, այլ ինստիտուցիոնալ խաղի կանոնները պետք է փոխվի, որտեղ դա հակասության մեջ է գտնում հրճակված նպատակների, հանրային ակնկալիքների եւ ինստիտուցիոնալ կարգավորումների միջև, լուրջ հակասության մեջ է։ Եվ այս առումով ցանկացած այդ փոփոխություն, օրինակի համար տեսեք, նույն ապօրինի ճանապարհով գույքի վերադարձը, որը սոցիալական արդարության կարևոր ուրեմն եւ անցումային արդար, ինքը ինչպիսի դիմադրության է արժանանում, չէ՞։ Կար մի այլ տարբերակ, որը կոչվում է կապիտալի ներում։ Որոշ այդ նույնիսկ դրա մասին չեն խոսում, եթե ուշադրություն դարձրեք։ Օրինակի համար, այո, կապիտալը ձերք է բերվել հանցավոր ճանապարհով, բայց եթե դու վերադառնում ես օրինականության դաշտը, սա սխեմա իմ ասում, ես չեմ առաջարկում։ Ահա։ Ասում եմ, որպես գաղափար, միտք, որի շուրջը նույնիսկ քննարկում չեղավ։ Ահա։ Չէ՞։ Այսինքն, սա ի՞նչն է իմաստը, որ սեփականության նկատմամբ վերաբերմունքը, իրավունքի պաշտպանության վերաբերմունքը հիմնարար պետք է լինի, բայց եթե ինքը հետևանքներ ունեցել է, նկատում եմ, ունես զրկում, կյանքից զրկում, հա, չի հանգեցրել, կամ եթե հանգեցրել է մարդկային տառապանքների, հա, անդառնալի տառապանքներ, ապա այդքան մասով ինքը չի կարող ներվել։ Բայց եթե ինքը ելնելով այն խաղի կաններից, որում ստիպած է եղել գտնվել, ինչ-ինչ վարքագից է դրսևորել, ապա չմեղադրել դուժացին, հա, այդ գաղափարը, սկզբունքը, ինքը տալիս է կանոններ, թե ինչպեսին պետք է լինի կապիտալի մաքրումը։ Հա, այդ մենք անվանում ենք լյուստրացիա։ Երբ որ մենք խոսում ենք ազգային անվտանգության ծառայության լյուստրացիա մասին, չենք ասում բոլորին ուրեմն աչուձախ բանան, չնայած տոտալիտար կառավարման պետություններում ազգային անվտանգության ծառայության մարմինները եղել են ամենահիմնական գործիքը, Գեստապոն, ԿԳԲ-ն, հա, երբ որ դրանք եղել են հիմնական գործիք հայլախողների եւ քաղաքական ընդդիմադիրներին ճնշելու համար, մենք չենք ասում, թե ԿԳԲ-ի աշխատող աղի կամ ԱԱԾ-ի աշխատող ավտոիտար կառավարման ժամանակ անպայման հանցագործ է, բայց քաղաքական հետապնդումների մեջ ներգրաված, հա, Ռոմի Պապից ավելի կաթոլիկ լինելու հանգամանքներ, ապօրինություն ցույցվածներ պետք է ազատվել։ Սա մասին է խոսքը, այսինքն մենք այս երբ որ խոսում ենք լյուստրացիայի մասին, երբ որ խոսում ենք վեթինգի մասին, դա քաղաքական մշակույթի արժեքային հիմքի ձևավորման կարևոր ազդակներից մեկն է։ Մենք չստացանք այդ ազդակները։ Մենք չենք ստանում այն ազդակը, որ անթույլատրելի է համարվում քաղաքացիների դեմ բռնություններ կատարած որևէ ոստիկանի, դատախազի, քննիչի, ազգային անվտանգության ծառայության աշխատակցի, պետական աշխատակ, ուրեմն ծառայողի համատեղելիությունը թավշյա հեղափոխությունից հետո պետական համակարգում։ Սա ոնց կարող քաղաքական մշակույթի համար բարենպաստ գործում հանդիսանալ, չի կարող հանդիսանալ, որտեղ դու ուղերձներ չես տալիս, որտեղ դու գիտեք, դա
կայուն ճախճային վիճակից դուրս գալը, հաղթահարելը կարևոր քայլեր է, բայց ստեղծագործական վիճակի, զարգացման վիճակի համար մշակույթ, միտք, ձևավորման համար տարածք չես ստեղծում, այսինքն դու ստիպված ես լինում հաշվել այն մտքի հետ, որ դա թույլատրելի է, վաղ երեկ չէ մի սուրը բռնությունը կատարել, ապօրինությունը կատարել, բայց կարողանա ընկալել լինել, ընդունելի լինել նոր պայմանները, որտեղ արդեն բռնություն և ապօրինություն թույլ չի տա, հա, վետինգ լուստրացիաներում և այս ամեն ինչը, սա պետք է լիներ այն բազային հիմնասյունները, որի հիման վրա արդեն պետք է միտքը կարողանա սկսի պատասխաններ գտնել հետագա զարգացումների համար։ Ես շատ-շատ ուրեմն կողմերից անդրադարձա, բայց ես ասեմ, որ լիքը բան չի արվել ցավոք սրտի, և դրա չանելու հետևանքով նոր ժամանակները թավշայրափողությունից հետո իր հերթին առաջացել են խնդիրներ, և հին խնդիրները նոր խնդիրների հետ կուտակվելով ստեղծում են այսպիսի մի վիճակ ընկալում, որ պատային ինչ-որ փակուղային իրավիճակ է, հա, որն է ելքը, շարունակությունը, բայց դա թվացյալ է, որովհետև նույնիսկ կերպում այդ արժեքային մոտեցումները, հա, և հիմնական ուրեմն գործիքները, դա սահմանադրության փոփոխությունն է, մեր անպատժելության հաղթահարումը, որովհետև հին անպատժելիները մնալով նրանց ավելանում են նոր անպատժելիներ, հիմա դուրս է գալիս, որ ինչ տարբերություն անպատժելությունը որպես երևույթ է, չէ՞։ Այս պարագայում ունենք քաղաքական ճգնաժամ։ Դա քաղաքական ճգնաժամ չի, դա ես անվանում սահմանադրական ճգնաժամ, ես միշտ եմ անվանել, միշտ եմ որոշել, որ այս սահմանադրությունը ճգնաժամեր առաջացնող է, ոչ թե ճգնաժամեր լուծող, որովհետև եթե լիներ այնպիսի սահմանադրություն, որը պարլամենտում հնարավորություն կտար քաղաքական փոքրամասնությանը որոշիչ ազդեցություն ունենալ որոշումների կայացման մեջ, ոչ թե ֆորմալ մեխանիկական փոքրամասնության մեջ մնալով որևէ մասնակցային հնարավորություն չունենար, հա, մենք չենք ունենա այս ճգնաժամը, դա սահմանադրական ճգնաժամ է, և սա սահմանադրական ճգնաժամ է, որը հետևանքի քաղաքական մտքի ճգնաժամ է, որտեղ քաղաքական միտքը չհասկացավ մի բան, որ այս սահմանադրությունը չի կարող երաշխավել Հանրապետության և Հայաստանի Հանրապետության անվտանգ զարգացումը, այս սահմանադրությունը կարող է աշխատել միայն մի պարագայում, երբ որ կա Հայաստանի Հանրապետությունում բեռնապետական կամ ավտորիտար կառավարում, որտեղ ինքը կարող է գործել միայն միապետի սուբյեկտիվ կամքի հիման վրա, իսկ երբ որ կա քաղաքական տարբեր բազմազանության, հա, տարբեր, ինքը չի համապատասխանում այդ բազմազանությանը բովանդակությամբ, էությամբ և իր մոտեցումներով, հասկանալի ինչ մասին է խոսքը, սա ստեղծվել է զուտ են բանի մար, որ Սերժ Սարգսյանը պետք է անընդհատ կառավարեր, հիմի հարց ածակում, Սերժ Սարգսյանը մերժվեց, կարող է այդ դնելու ենք, որ բանը Նիկոլ Փաշինյանը հավեր անընդհատ կառավարելու, չէ, վերջնաշով սրա հարցի պատասխան է սահմանության մեջ է, հիմա սահմանադրությունը որ փոխեն քաղաքական ուշակույթն էլ կփոխվի, սահմանադրություն, գիտեք, Միացյալ Նահանգների սահմանադրությունը, որը ընդունվեց և ամենակայուն սահմանադրություններից մեկն է, ինքը ընդունվեց այն ժամանակ, երբ որ կար ստրկատիլություն, կար ռասիզմ, որը ռասայական խտրականությունը Միացյալ Նահանգներում վերջո 20-րդ դարի, հա, կեսերին սկսեց ուրեմն հաղթահարվել 1960 թվականին քաղաքացիական իրավունքների շարժման արդյունքում, փոխեց իրավիճակը, սահմանությունը չփոխվեց, բայց սահմանությունը տալիս է հնարավորություն երաշխիքներ, որպեսզի նա ստեղծի, նա նպաստի քաղաքական մշակույթի ձևավորմանը, որը չի ենթադրում սահմանության փոփոխություն, այլ սահմանությունը տալիս է երաշխիք, որ այդ փոփոխությունը տեղի ունենա, և դրա համար ասենք թե կարող է լինել, որ ոչ այսպես կոչված այլ ռասային ներկայացուցիչը Միացյալ Նահանգների նախագահ ընտրվի, որը հնարավոր չէր պատկերացնել մի 50-60 տարի առաջ, ընդհանրապես եթե Միացյալ Նահանգներում գնա իր ասել, որ ասենք թե աֆրոամերիկացին կարող է դառնալ Միացյալ Նահանգների
նախագահ կարող է ուղղակի ասել, այս մարդը ինչ-որ շատ լուրջ խնդիրներ ունի մտածողության հետ, հա։ Սահմանադրությունը ընդունվել է Միացյալ Նահանգներում այն ժամանակ, երբ բազմաթիվ խնդիրներ ունի, բայց ինքը անընդհատ այդ հնարավորությունների դաշտը ստեղծել, որտեղ ինքը ոչ թե սահմանափակող նշանակություն ունեցել, այլ հնարավորությունները ընդլայնելու։ Եվ այդ առումով հարցը տալիս եք, բայց սահմանությունը փոխենք, չէ, մի անգամ չի փոխվի, բայց ինքը կստեղծի այդ փոփոխությունների համար, կերաշխի այդ փոփոխության համար, ուրեմն դաշտ, մենք այդ դաշտը չունենք։ Այս սահմանադրությունը մեծամասնությամբ բացարձակ իշխանությունը երաշխավորող սահմանադրություն է, որում քաղաքական փոքրամասնությունը որևէ նշանակություն չունի, այլ ընդամենը զուտ վիտրաժային նշանակություն, հա, անունով փոքրամասնություն, բայց որը որևէ իական նշանակություն չի ունենում, հա։ Սա Պուտինյան կառավարող դեմոկրատիայի տիպիկ արտահայտություն է, հա, արտահայտումն է։ Եվ դրա համար, այո, սեփականատերերը դուրս են եկել դաշտ եւ ասում են՝ տվեք մեր, վերադարձեք մեր սեփականությունը, մենք կարող ենք լավ կառավարել, ոչ թե դուք ապա շնորհներ, որոք չհասկացաք, թե ինչու՞մ է կարանում այս կառավարման, ուրեմն ոչի, հա, այս մեխանիզմի նշանակությունը։ Շատ պարզ է, պրիմիտիվ է այս հարցը, հա։ Եվ երբ որ չենք տեսնում սրա շուրջը դիսկուսիա կամ սրա շուրջը բանավեճ կամ անդրադարձ, այդա քաղաքական մտքի եւ մշակույթի սնանկության մասին է խոսքը։ Այնպես որ խնդիրը, այո, եկեք ամփոփենք, որ այո, մենք ունենք սահմանադրական ճգնաժամ, որը հանդիսանում է քաղաքական մշակույթի եւ քաղաքական մտքի ճգնաժամի արտահայտումը։ Շնորհակալություն, պարոն Սաքոնց, հիշեցնեմ Մեդիակենտրոնի արժեքավոր հարցազրույց շարքի հյուրը Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքոնցն էր։